Saraycını normal anlayın. Saraycını tanıma şad lav. Sağışına gülün, kramanatarakan kazmıyız, bülürüyüz. Bu haçeli ya bu. Hay hovum, ay sen zimbolunur kan, mey hovu pahamı. Şad hapart ek. Çankanım ben bülürün, miyak hınbaz inden, bu pay karay. Հակառակորդի դիրքերից ինչ հեռավորության վրա ենք։ Հակառակորդի դիրքերից մոտ 1600 մետր, մոտիկը 700 մետր։ Հաճախ են գրակոչվում։ Եղանակի պայմանն ինչին էր, որ նայեք։ Հաճախ են գրակոչները։ Չէ, այնց ասենք հիմա այս մոտ մոտակա օրերս շիրն։ Մեկ-մեկ գրակում են, չես իմանում որ ուր են գրակում։ Հիմնականում նորմալ։ Զինվորը ինչ խնդիրներ ունի այսօր։ Այսօր զինվորը խնդիր չունի։ Խնդիր չկա։ Նորից եմ ասում, մենք հպարտ ենք, որ մենք հողում ծառայում ենք, ու մեր հողը պահում ենք։ Այսինքն խնդիր չկա, աշխատավարձը նորմալ, նորմալ բացատրում են։ Սաղ նորմալ է, բողոք չունենք ոչ մեկից։ Իսկ ինչի կարիք ունեք, թեկուզ հոգեբանորեն։ Ոչ մեկ, նորմալ։ Հայրենիք հասկացությունը ձեզ համար ինչպես է բնութագրվում։ Հայրենիքը դա սրբությունն է, պետք է պահես։ Նախնիների թողած հողերը պետք է պահես։ Թողես ոչ մեկ անցնի, ամեն նշուններ անգամ։ Մենք պետք է պարտավորենք պահել մեր հողը, մեր հողն ու մեր ջուրը, մեր երեխաները։ Ընտանիք ունեք, հա՞։ Ընտանիք ունեք, քանի բալիկ։ Որդիս 2 տարեկան է։ Ձեր որդուն հայրենասիրության մասին խոսելուց ինչ կուսուցանեք, ինչ կսովորեցնեք։ Կասեմ, որ հայ մնա միշտ, ու հպարտ լինի, ու հայրենասիրի։ Տանեցիներին ինչ կասեք, նայելու են իրենք։ Իրանց մաղթում եմ համբերություն, քաջառողջություն։ Տաշուր զորայք, ասնիկ։ Շնորհակալ եմ ձեզ բարի ծառայություն։ Շնորհակալություն։